Մենք դեռ կորուստների չափի մասին որևէ պաշտոնական տեղեկատվություն չենք կարող հրապարակել, դա կգնահատվի համապատասխան փորձաքննությունից հետո, բայց հստակ կարող ենք ասել, հայտարարել, որ ամբողջ թվայնացված նյութը, ողջ բազան, մենք ունենք առանձին կրիչներով պահված ամբողջ թվայնացված նյութը։ Եվ բացի դրանից, արտաքին տեսքից դատելով սերվերային սարքերի, կարող ենք ասել մասնագետների այդպես արտաքին զննումից ելնելով, կարող ենք ասել, որ սերվերների վիճակն էլ այդքան անհուսալի չէ, այսինքն հնարավոր է, որ այդ ինֆորմացիան, շատ հնարավոր է, որ այդ ինֆորմացիան նաև այդ ամբողջ բազան պահպանված լինի նաև սերվերներում, թե ինչպիսին է այդ սերվերների պիտանելությունը հետագա աշխատանքների համար, դա մենք դեռ չենք կարող ասել, բայց հավանականությունը կրկնում եմ, շատ մեծ է, որ այդ սերվերներում պահված են ինֆորմացիան, ի վերջո դրանք գտնվում են ծխեցված վիճակում, կան իհարկե այդ սենյակում գտնվող որոշ սարքավորումներ, որոնք ածխացած վիճակում են, բայց դրանք բարեբախտաբար սերվերային սարքավորումները չեն։ Հայտնաբերվել է մայիսի 10-ին մեր գրադարանի համապատասխան բաժնի աշխատակցի և պարետի և գրադարանը հսկող հատուկ և կարևորագույն օբյեկտների պահպանության ոստիկանության աշխատակցի կողմից, տեղում կազմվել է մեր աշխատակիցների կողմից արձանագրություն, ինտերնետ կապի խափանումները և շտեմարանների անհասանելիությունը պարզելու պատճառ նպատակներով, ուրեմն պատճառները պարզելու նպատակով սենյակը բացվել է և հայտնաբերվել է այդ վիճակում։